ես էլ ալում ենի գործարանը, ես ռուսալ գիտեի, բայց Աշոտը ասում է, հիմա կոչվում է Արմենալդ, փոխել են անունը, Վոլգա որ հաստատ արտադրում է, բայց են Վոլգան հաստատ էլեկտրոլիզ բան չկա, չէ՞, այդ ցեխերը չէ, հանել են, հանել են, թունավոր էր, մի խոսքով գործարանը կարան քաշվենք, որ չի գործում, թե գործում է պապիրը, հաստատ գործում է, ես էլ գրիբը եկել է, այողոցում Սնկակերյանի ուղղմամբ փողոցն է։ Դու թարգմանելու կողմնակից ես, հա՞, ազգանունով։ Օկտան ինստիտուտի մոտով։ Ինչո՞վ անկապանում չի հացետան համար։ Օկտան։ Հա, օկտանը այն բանը չի, բենզինի թվերը։ Հոգտայնություն է։ Գրիբոյ է դվ։ Նախտի ֆուրմը մերվեց եսա, հանցանք, գրիբոյ է դվ շարնակում ենք։ Սրանց աղպը ոչ ինչ ակեր չկա։ Ու հասանք Կոմիտաս։ Աշոտը խոստովանվեց, որ են վրացական չէր, որտեղ վրացականը այ հիմա մենք կանգնած ենք այդ խաչմերուկին։ Կարար չէ չխոստովանվեց, բայց ազնիվ մարդը։ Ինչ ես ծիծաղը։ Այս բարձրանությունքը ինչ ենք է։ Հարոդեզիայի ապրես։ Ապրես։ Հիմա էլ է այդ, թե։ Հա, ուշպեն գիտեմ, առավի Վարձով։ Հա, Վարձովը դե ընդունված, այս աղխնախքին։ Ոց հիմնականը ես է։ Սովետական շենքերը Վարձով է ապրում։ Ինստիտուտները, այն է գոլդ ջիմ է։ Են հին բասերինը լրի քանդեցին, թե բարեկարգեցին, հա, պարզ է, բարեկարգեցին։ Ես էլ մոտեցանք ես բարձրահարկշենքին, վերջերս մի անգամ Անահիտի հետ ուր էր, հա, Օշական էին գնում, ստեղ ինչ-որ բաներ էին, ապամոնտաժում, տնանք ինչ-որ փրծավ, այսինքն Աշոտը գիտի, հաստատ պրծել են արդեն այդ քանդելը։ Այո։ Ինչ էին արել։ Բայց քանդած վիճակը հալվել։ Հելը քանդած, հա։ Ինչ է առաջ էին եկել։ Թույլատվածից, հա։ Թույլատվածից առաջ էին եկել։ Հա։ Մոտ 3 մետր։ Դեստե եթե տեղելի ստեր կանգնենք, հեսա ոչ։ Այս Կոմիտասը, այս քանդվածը, այս մասն էին քանդել, ասֆալտել են արդեն։ Եվ հոսքով թույլատրածից առաջ էին գնացել, պատժեցին, քանդեցին։ Հաջան։ Հա, մոտ 3 մետր առաջ էին կառուցել, մտածելով, եսիմ ինչ մտածելով, կարգի հրավիրեցին։ Մեր գործը ստեղ չի, մեր գործը Փապազյանի վրա է, այսպես հենց կայանատեղից չօգտվելը մեծ սխալ կլներ, դրա համար օգտվեցինք։ Գնանք։ Այս Յունիբանկն է, ասենց հաջող մխրճվել, իստեղ ինչ էր առաջ սրատերը։ Ոչ մի բան չկար։ Դատարկ էր։ Հա, մինչև Շիրվանզադեի դպրոց, հա։ Հա, այսինքն ես լավ դատարկ անկում էր, հա։ Յունիբանկը որոշեց, որ այդ սխալը, այն մեկը երաժշտական դպրոց է, եթե չեմ սխալվում, Հեկեկյանի անունը, Հեկիմյանը, հա, լավ է, հետո ես, ես Հեկեկյանը էի ասում, մերը պետք է, հա, սա Հեկիմյանն է,
Դու մոտեցանք Խաչմերուկին։ Հափազյան փողոցի հետ։ Այդ իշխալ ասեցի, Վաղարշ, Վաղարշան։ Վաղարշ, Վաղարշան փողոցնա, Հափազյան իշխալ ասեցի։ Բայց գում ես ինչ ուժեղ տարբերություն արևիտակ ու հովին, չէ՞։ Հա։ Արևիտակ մարդ կոշմանում է, որ ոքես ես Ալեքսանդր Մովսեսյան։ Ալեքսանդր Մովսեսյանը Շիրվան Զաշեն։ Շիրվան Զադենա։ Ես ինչ ու գիտես Շաշեն։ Ես արդեն ես պետի զաչոտ կես կես տամ։ Դու ես դպրոցում ես սովորել։ Ես ինչ ջուր է արել։ Ես ինչ է, ես ինչ ջուր։ Որոքման ջուրն է։ Ա, ես որոք։ Ես որոքումը շատ ճոխ են անում, չէ, նկատել ես։ Ես ինչ է օրինակ։ Ես գիտես, չէ։ Ինչ է, ինչ է գիտեմ։ Հա ջան։ Է բան ես ասում, արի մինչ վերջ ասա, ասիր ու փախար։ Մենք մոտենանք ծավ։ Հա։ Ես ասել եմ, ճոխ-ճոխ որոքում։ Փողոցն էլ հետ են որոքում։ Աշոտը խոստովանվեց, որ առաջի հարկում այդ Իդոյի ֆեդերացիան Հայաստանի։ Այս այլի գրած առանց կզել դիմանայի։ Արևելյան մարտարվեստների կենտրոն։ Այկիդո։ Այդ ի՞նչ է գրած։ Այկիդո։ Չէ, գողքը այկիկային ի՞նչ է։ Ֆեդերացիան ոգու ուժ է։ Հետո ի՞նչ է գրած։ Խառնամարտի մարտական ակում։ Խառնամարտ ի՞նչ է։ Հա։ Հա, ես ինչ տեղ է գրած։ Այո, Ալեքսանդր Հեկինյանի անվան։ Այո, շնորհակալ եմ ձեզ։ Ալեքսեյ Հեկինյանի անվան երաշտական դպրոց։ Ու մենք այդ կողմ ենք գնում։ Կատրաշ։ Հաշես դու ես ես գործի դրես Բանջարեղենի։ Նման, հա։ Չէ, մի քիչ փնթի ա, դու ակուրատնի մարդ ես։ Ես քի ասած փնթի։ Լավ մարդը ոնց կարաց է սարկել այլ։ Ես էլ մոր։ Ես ինչ եմ, կոշիկի։ Ես պանք է շատ։ Ոնց ես հախում։ Ահա, զտ ոնց։ Ես է Հեկինյանի անվան դպրոցը։ Այս առաջի այգին է։ Երկրորդ, երրորդ, չորրորդ հարկերը Շիրվան Զադեի անվան դպրոցի շարունակ։ Ախտենց, հա։ Մենակ առաջի հարկն է, հա, Պաշտոնյան։ Այո։ Բաց գույնի ներկածը։ Էն էլ են մեծ շենքն է, չէ՞։ Այո։ Ահա, ստեղ Աշոտը կգնա տուն։ Հատ լավ մտածեմ, Աշոտին հարցեր չունեմ այս մասում։ Աշոտ, պատմելու բան չունես, դու Շիրվան Զադեյում ես սովորել։ Ոչ, ոչ։ Ես սովորել եմ 122 դպրոցում։ Էլի Կոմիտասում, հա՞։ Ալեքսանդր Բլոկի անվան։ Էդ որտեղ է գտնվում։ Ալեքսանդր Բլոկի դպրոցում։ Արզումանյան փողոցի վրա։ Աղջիրյան ուշքա, այո։ Այո։ Անտեղ էիր դու ապրում ինչ ովեդ։ Շինարարներում, այո։ Հա։ Դե լավ։ Աշոտին շատ շնորհակալություն։ Ու ես այն ուղությամ պետք է գնամ։ Թե կգաս հետս մի քիչ։ Կգամ, կգամ։ Նա բան դստաց։ Սանտո։ Աշ, ձեր շենքում մոշարապրով է դա, թե հանել են։ Չեն հանել։ Չէ։ Նա այդ շատ տխուր պատմություն է, մերը հանեցին։ Ինես մարդը իր մեքենան ինքն է նվանում։ Հա, լավա ինքը։ Գրաթը։ Ինչ արժի է այդ լվալը, չգիտես։ Հասկացա։ Ասաց, հա-հա։ Կարծեմ 500 դրամ է։ Եթե հա։ Նա, էսա չէ՞ ձեր շենքը։ Այո։
Ասեն սունթը։ Ես որ թվին եք ստացի։ 93 թվին շահագործման է հասել։ Հա։ Վերջի շենքն է Սովետ միության։ Ես շենքը հանձնեց ու փլուզվեց, հա։ Հայաստանում։ Չէ, աշխալ ասեցի ես, ես են շենքը չի, են շենքը հենա։ Ստեղել երկու հարգանի էր առանձնատունը, հիմա ինչ-որ որոշել են բարձացնեն, ես գործս ավարտեցի, ստեղ գրածա ավելի բարեկարգ Երևան, գնացինք։ Ես փողոցը անուն չունի, չէ՞ ոնց էր։ Վաղարշան է։ Ներփանցք։ Վաղարշան Ներփանցք։ Չէ, Վաղարշան։ Ուղղակի Ներփանցք, անանուն Ներփանցք, հա՞, տենց էլ նոմա։ Չէ, անուն կա, բայց ես չես ասում անունը։ Չի տպարանը։ Որտեղ են շենքերի հասցեները, սաղի վրա Վաղարշան էր գրած։ Չէ, չէ։ Դրոբերով ինչ-որ։ Ես էլ ինչքան տեղ կա առանձնատուն կառուցելու, Աշոտ։ Իմիջիալից ես վերջերս այս բոլոր շենքերը որոշել էին առնեին տարածքը։ Էս սա, հա՞։ Հա, չպա գնի մեջ տեղավորվել։ Չբարեշեցին։ Ո՞վ էր որոշը։ Շնորհակալ։ Միծահարուստ։ Հա, շենք գնալու շենք։ Դե գնացինք։ Աշոտին ստեսյուն, չէ, բարձանում ինչ ունեմ, Անայդան հիվանդա, պտի գնամ հասնեմ։ Սուբյեկտի շուն է, հետ ես չունի։ Հա, ստեղ շուն էլ կա, բա ինձ ուր ուղարկեցիր։ Քեզ բան չէ։ Հիվան, ձեկավ ձերս լպստեց։ Նուր ես ա։ Հա։ Աշպատ ես ուրեն է, ինչ սիրեց, դե գնանք լավ Վաղարշան դեպի, իսկ ես կատվին ճանաչում ես էր։ Մեր հայատի կատվին։ Հա, զոն նայողնը։ Չէ, այդքան է զոնը, չէ, նա ոսկերից Միշա ունենք, ինչ նա կերակը ոսկասում էրեն։ Միշայի հույսին են, հա, սող։ Հա, սիրողական երշիք է նիտաց։ Զանգին։ Ես ինչքան գարաժը, Աշոտ։ Հա, ես ձեր շենքին նա։ Չէ։ Խառը։ Ես շենքին նա։ Շենքին գարաժը։ Գարաժը։ Ստեղ ձեր երեխեքն էին խաղում, չէ, պաստորեն։ Ես ձախ կողմինը գյուղերի շենք։ Գյուղերինը, բա ձերը ո՞նը։ Մերը։ Խառը։ Հա։ Բայց դուք բակ ունեիք, որ եկար դու ստեղ ապրելու։ Հա։ Այս գարաժների տեղն է։ Չէ, չէ, ներսում։ Հիմա կա այդ բակը։ Հա։ Դե լավ, արդեն ուշա չեմ գա, գնամ, Անայիտը սպասում է, քեզ շատ շնորհակալություն։ Ցույց տամ թե չէ քեզ։ Չէ։ Չէ, Աշոտը չի ուզում երևա։ Այս ենց է։ Դե գնացի Աշոտ։ Աշոտը գնաց տուն, առատ որոքված Վաղարշան փողոց, Շիրվանզադե դպրոց ու հրաժեշտ լավ մնաք, ստեսնեմ ձեզ։ Այն որոքումը ինչ է, ալ է շլանգով է լավ ջերում ես լավ է, այլ ձերի գործը բորգոլ ունենք աստորեն։ Ինչ նա, բոլ ջուրը։